Սոբար Փաշա, Եգիպտացի քաղաքական գործիչ, ծագումով հայ, քրիստոնյա, շատ կրթված մարդ, ազատ խոսում է մի շարք լեզուներով։ Վերջին շրջանի ամենահամուտ դիվանագետներից մեկն է։ Այսպես է բնութագրվում Եգիպտոսի առաջին վարչապետ Նուբար Փաշան Բրոկրաուզի և Էֆրոնի 1980 թվականի հանրագիտարանային բառարանում։ Նուբար Նուբարյանը ծնվել է Իզմիրում 1825 թվականին։ Նրա հայրը մկրտիչը Դավիթ Բեկի զինակից զորահրամանատար Նուբարի ժառանգներից էր, իսկ մայրը Մուհամեդ Ալիի նախարար և անձնական քարտուղար Պողոս Բեյ Յուսուֆյանի հարազատ քույրը։ Նուբար Նուբարյանը փայլուն կրթություն է ստացել Շվեյցարիայի և Ֆրանսիայի հեղինակավոր ուսումնական հաստատություններում, իսկ Եգիպտոս վերադառնալուց հետո 1845 թվականին նշանակվել է Եգիպտոսի կուսակալ Աբաս Փաշայի անձնական քարտուղար։ 1850-ականներին Նուբար Նուբարյանը Եգիպտոսի առաջատար պետական և քաղաքական գործիչների շարքում էր։ 1850-ին երկրի այն ժամանակվա կառավարիչը Նուբարին Լոնդոն է ուղարկել, պաշտպանելու Եգիպտոսի և Մուհամեդ Ալիի ընտանիքի իրավունքները թուրքական սուլթանի պահանջներից։ Նուբարը հաջողությամբ կատարել է հանձնարարությունը, ինչի համար արժանացել է Նուբար Բեյ կոչվելու պատվին։ Անվիճելի է Նուբարի ավանդը միջերկրական և կարմիր ծովերը միավորող Սուեզի ջրանցքի կառուցման գործում։ Հենց նրան է հաջողվում Օսմանյան սուլթանին համոզել ոչ միայն համաձայնություն տալ ջրանցքի կառուցման, այլև դրա համար հատկացնել այն ժամանակվա չափանիշներով առասպելական գումար։ Նուբար Բեյի ջանքերից բավարարված Եգիպտոսի այն ժամանակվա կառավարիչ Իսմայել Փաշան հանձնարարում է նրան իր ձեռքը վերցնել Սուեզի ջրանցքի աշխատանքների ավարտը։ Նուբար Բեյն ավելի ուշ նշանակվեց հասարակական աշխատանքների նախարարի պաշտոնում և արժանացավ Փաշա տիտղոսի։ Կարճ ժամանակ անց նա դարձավ Եգիպտոսի արտաքին գործերի նախարար։ Նրա կարիերայի գագաթնակետը դարձավ 1878 թվականին Եգիպտոսի վարչապետ նշանակվելը, առաջինն այդ երկրի պատմության մեջ։ Այս պաշտոնը նա զբաղեցրել է 3 անգամ. 1878-ի օգոստոսից 79-ի փետրվար, 1884-ի հունվարից 88-ի հունիս, 1894-ի ապրիլից մինչև 95-ի նոյեմբեր։ Այդ շրջանի նրա նշանակալի ձեռքբերումներից են հնացած դատական համակարգի բարեփոխումները։ Նուբար Փաշան զբաղվել է ինչպես Եգիպտոսի հայ համայնքի, այնպես էլ ամբողջ հայկական սփյուռքի ճակատագրով։ Նուբար Փաշայի հայանպաստ գործունեությունը շարունակել է որդին՝ Պողոս Նուբար Փաշան, ով հայկական բարեգործական ընդհանուր միության հիմնադիրներից է։ Նուբար Փաշան մահացել է 1899 թվականի հունվարի 14-ին Փարիզում։ Նրա մարմինը հողին է հանձնվել Կահիրեի Հելիոպոլիս արվարձանի հայկական գերեզմանոցում։ Եգիպտոսի հանդեպ Նուբար Փաշայի մատուցած ծառայություններն արժևորվել են բարձր պարգևներով և պատվավոր կոչումներով։ Նուբար Փաշայի անունն է կրում Կահիրեի կենտրոնական փողոցներից մեկը։ Նրա պատվին է անվանակոչվել նաև Եգիպտոսի հյուսիսում գտնվող քաղաքներից մեկը՝ Նոր Նուբարիա։ Նուբար Փաշայի արձանը տեղադրված է Ալեքսանդրիայի օպերայի ազգային թատրոնի մոտ։